Հյուրս Արթուր Խաչատրյանի, Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր։ Հա որտեղ է Նիկոլ Փաշինյանը հակառակ ասում։ Փաշինյանն ասում է, էսա, վերջ, ես մենակ հայաստանցիների համար եմ հայաստանցիների համար ինքնիշխանություն, անկախություն, տարածքային ամբողջականություն, նույն բանն է ասում, որ դաշնակցությունը։ Հրաշք։ Հայ հեղափոխական դաշնակցությունը իրեն մեղավոր ճանաչում է, որ Նիկոլ Փաշինյանը եկել է իշխանություն։ 21 թվականին կարողացավ օգտագործել իր լծակները, արտաքին ազդեցությունը, սուտը, կեղծիքը, ճնշումները եւ ընտրվեց։ Նիկոլ Փաշինյանը խաբեց ժողովրդին եւ ձայներ կորզեց։ Խաբեց, որովհետեւ դուք չկարողացաք խաբել։ Սա առաջինը։ Չորրորդ հանրապետությունը կստեղծվի թե չէ, ես չգիտեմ։ Ես հույս ունեմ չէ, որովհետեւ չորրորդ հանրապետությունը դա վարչական միավոր է Ադրբեջանին վասն։ Նիկոլ Փաշինյանը առաջարկում է վատթարագույն ծրագիր։ Վատթարագույն, ավելի վատը չի եղել Հայաստանի նոր։ Այո, համաձայն եմ։ Բայց մյուսները որևէ այլ բան չեն առաջարկել։ Ինչ չի արել Նիկոլ Փաշինյանը, որ դուք կանեիք պատերազմի մեկնարկի պահից, արդեն պոստֆակտում։ Չէինք հասցնի բանը պատերազմի։ Ինչպես։ Պարզ երկու երկիր միասին արի դիվանագիտական հարաբերություններ են Ինքը համաձայն չէ ձեր հետ, ինքը մեծ է, անհամաձայն է ձեր հետ։ Դաշնակցությունը Հայաստանի Հանրապետությունը հանձնեց բոլշևիկներին, հրաժարվեց իշխանությունից։ Իրականությունը աղճատում եք եւ շատ Խնդրում եմ, ասեք իրականությունը։ Այդ դեպքում ուրեմն մի աղճատեք, ասեք ինչա ներկայացել, որտեղ ոչ թե սկսեք բացասական սխալ պնդում։ Քաղաքական ծրագիր ունի։ Այո, քաղաքական ծրագիր ներկայացվել է։ Այդ այն ընդդիմադիրներն են, որոնք իմպիչմենտի անգամ չեն կարողանում կոնսենսուսով հասնել ազգային ժողով։ Ձեր խոսքերը իմ բերանը մի դրեք։ Ոչ։ Բա ինչ է ասում։ Ոչ, Նիկոլ Փաշինյանը չի էլ բացատրում այդ ճանապարհով հայերը կարող են երթևեկել, թե չէ։